Հայաստանի Հանրապետությունում ինչքան խնդիր դուք տեսնում եք, բացարձակապես բոլոր խնդիրները այսօր կան այն պատճառով, որ մենք բոլորս նախորդող շրջանում տասնյակ հազարավոր, միլիոնավոր անգամներ առևտուր ենք արել եւ խանութից դուրս ենք եկել առանց ՀԴՄ կտրոն վերցնելու։ Ինչքան մանկապարտեզ կա, որ պետք է լիներ, որ չկա, բայց չկա։ Ինչքան թոշակ, որ բարձր չի, ինչքան առողջության ապահովագրություն եւ այլն եւ այլն։ Այդ ամեն ինչը որ չի եղել, այդ ՀԴՄ չվերցնելու հետևանքն է։ Իսկ բանի պատերազմի կամ նախկինների եռագլուխ կուսակցությունը խրախուսել է այդ բան երկու պատճառով։ Ու այսօր էլ հարկերի դեմոնիզացիան դրա համար է գնում, որովհետև նրանք ուզում են մեր ժողովրդին հասցնեն այն վիճակի, որ տուկի թել բաժանելով ու բրինձ բաժանելով տասնյակ հազարավոր ձայներ ստանան, որ մեկին 5000 դրամ ցույց տան, ասեն, «Ա, այս ուրեմն բան, այս ով է, որ 5000 դրամ ունի»։ Էդ է իրանց ուզածը։ Դրա համար էլ հարկերը դեմոնիզացնում են, որովհետև այդ բանի հարկային համակարգերից իրանք են ամենաշատը օգտվել։ Իրանք են ամենաշատ, իրանց խոշոր ընկերությունները բաժանել են 25 կտորի, դարձնել փոքր բիզնես ու առանց հարկ վճարելու, որ ոնց ուզեն, նենց էլ ապրեն։ Էդ է, նրանք ուզում են, որ չլինի դպրոց, նրանք ուզում են, որ չլինի մանկապարտեզ, նրանք ուզում են, որ չլինի ճանապարհ, նրանք ուզում են, որ առողջության ապահովագրություն չլինի։ Էդ է նրանց ուզածը, հակառակը թող ապացուցեն։ Բա իրանց իշխանության տարիներին այդ ամեն ինչը թող ներդնեին, թող ներդնեին։